Ծննդյանս օրը ես եւ ամուսինս որոշեցինք ասիական խոհանոցից ինչ-որ մի ռեստորան ընտրել, որ մեզ համար նոր է, եւ այնտեղ ընթրել։ Պատվիրել ենք Ֆիլադելֆիա, դե սա կլասիկա է, համ էլ ամուսնուս սիրելի սուշի ռոլերն է, համ տեսնում ենք եւ անկեղծ ասած ընդհանրապես չհավանեցինք։ Հաջորդը իմ ռամենն է, հիմնականում բոլոր ասիական ռեստորաններում էս պատվիրում եմ եւ առաջին այն ֆրթը շատ-շատ համեղ էր, կիմչին դուրս շատ եկավ, իմ ուզած կծու էր, արգանակն էլ շատ համեղ էր, բայց ձուն, որ պետք է լիներ մարինացված, կարելի ասել ուղղակի խաշված էր, գնահատականը ընկավ։ Տեմպուրայով կրիվետկաներ ենք պատվիրել, այսպիսի լապշա, լապշան համեղ էր, բայց ամուսինս ասեց քիչ էր։ Կրիվետկաներն էլ բավականին համեղ էին, բայց երկրորդ անգամ կգայինք թե չէ, մի քիչ մտածելու տեղ է տալիս, երևի թե չէ, չգիտեմ։ Մի խոսքով եզրափակեցինք օրը Yum Yum Donuts-ում սուրճ խմելով, մեկնաբանությունների բաժնում էլ կարող եք ծնունդը շնորհավորել, ճիշտ է, մեկ շաբաթ անցել է, բայց ոչինչ։